Լոռու մարզի Ալավերդի խոշորացված համայնքի 63 դպրոցականների է հյուրընկալել գավառի Հրաչյա Բունիաթյանի անվան պատկերասրահը։ «Իմ քայլը» հիմնադրամի «Մշակութային ճամփորդություն Հայաստանում» կրթական ծրագրի շրջանակում պատանի ճանապարհորդները հնարավորություն են ստանում այցելելու Հայաստանի տարբեր պատկերասրահներ, ոչ միայն ցուցադրությունները դիտելու, այլ նաև սովորելու։ Ընտրում ենք այն երեխաներին, որոնք ունեն արվեստի, մշակույթի հանդեպ սեր և ցանկություն մասնակցելու մեր ծրագրին։ Ինչպես նաև նախապատվությունը տալիս ենք մարզի հեռավոր բնակավայրերի այն երեխաներին, որոնք սովորական պայմաններում հնարավորություն չէին ունենա մասնակցելու նման ծրագրերի կամ լինել ինչպես Երևանի, այնպես էլ տարբեր մարզերի մշակութային կենտրոններում։ Գավառի պատկերասրահում դպրոցականները ուսումնասիրում են գեղանկարչության ժանրերը։ Նախ տեսական գիտելիքներ են ստանում, հարց ու պատասխանով ամրապնդում դրանք, ապա նաև իրենք են ստեղծագործում։ Շատ դուր եկավ, մանավանդ երբ որ սովորում ես, թե ինչ է կերպարվեստը, առանձնապես ես շատ եմ սիրում կերպարվեստը, նկարչությունը։ Ես նկարչական էլ եմ գնացել մի քանի տարի ու ափսոս փակվել է, բայց ես շատ էի սիրում նկարել ու հետագայում էլ եմ որոշում, որ պետք է ինչ-որ նկարչական արվեստ ընտրեմ։ Այցելել եմ Երևանի պատկերասրահը, այնտեղ ես ծանոթացել եմ Այվազովսկու նկարներին, այնտեղ ինձ ամենաշատ դուր է եկել իր ամենահայտնի նկարը, դա «Իններորդ ալիքն» է, իսկ Գավառի պատկերասրահում ինձ ամենաշատը դուր եկավ «Սամսոն և Դալիլա» նկարը։ Ես ուրախ եմ, որ իմ մի օրը անցկացրեցի այս Գավառի պատկերասրահում։ Ծրագրի նպատակն է երեխաներին տալ ընդհանուր տեղեկատվություն գեղանկարչության, գեղանկարչության ժանրերի վերաբերյալ։ Մասամբ երեխաները տեղեկատվություն ունեին գեղանկարչության ժանրերի մասին, իսկ այս կրթական ծրագրի շրջանակներում նրանց պատկերացումներն ավելի ընդլայնվեցին։ Դպրոցականների մշակութային ճամփորդությանն աջակցում է Հայաստանի ազգային պատկերասրահը, արդեն 2 տարի իրականացվող ծրագրին ցուցաբերելով բովանդակային և մեթոդական օժանդակություն։ Ազգային պատկերասրահը և մասնաճյուղերը սիրով իրականացնում են ինտերակտիվ կրթական ծրագրեր երեխաների համար։ Ինչպես գիտեք, կրթական ծրագրերը հատուկ մշակված ծրագրեր են երեխաների համար, որոնք մատչելի են դարձնում և մշակույթը, թանգարանային նյութը առհասարակ։ Պատկերասրահները նաև կրթական միջավայր դարձնելը նպաստում է արվեստի ու արհեստների նկատմամբ հետաքրքրության մեծացմանը, ցուցադրվող ֆոնդերի հանրահռչակմանը, երեխաների գեղագիտական ճաշակի ձևավորմանը, կարևորում են ծրագիրն իրականացնողներն ու հյուրընկալողները։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։